Ինչ պատասխան։ Ոխ, Մաքս թող։ Բաց թող։ Սա ինչ գործ ունի այստեղ։ Շուտով շատ մեծ դատաստանը լինելու։ Պատասխան են տալու եւ մեղավորները, եւ անմեղները։ Նեն աղջիկը ո՞ր բաժնի ցա։ Չգիտեմ, ասած անձամբ եք ուղարկել գործերը ստուգելու։ Ես։ Եթե Մարատը մի անգամ նման քայլի ա գնացել հանուն փողի, նշանակում է հնարավոր է էլի նման բան անի։ Կանգնի։ Կանգնի ասում եմ։ Ջուլի հավատա, այս ցան դեպքն է, որ մենակ մի լուծում կա։ Ուղղակի ալի փախն են բոլորից, ամեն ինչից։ Գտել եմ գործարանի կառնակը։